Այն, ինչ տեղի է ունենում հայ առաքելական եկեղեցու շուրջ, անշուշտ ունի իր անվիճելի դրական կողմը։ Տեղի է ունենում սահմանազատում։ Մի կողմից պատեհապաշտ ստորաքարշ կոչնչություններն են, որոնք որոշել են ծառայել Փաշինյանին, եւ մյուս կողմից նորմալ պարկեշտ հոգեւորականները։ Դատելով ֆեյսբուքյան գրառումներից, Փաշինյանի սպասավորները ավելի քիչ են, քան նրանք, ովքեր հիշում են իրենց ուխտի, իրենց պարտականությունների եւ իրենց ծառայության մասին։ Բայց ես այստեղ հաշիվ չէի անի։ Ենթադրենք 99%-ը հոգեւորականների, եւ ինչու միայն հոգեւորականների, մտավորականների, նրանց, ովքեր ասելիք ունեն, 99%-ը որոշել է գալարվել Փաշինյանի ոտքերի տակ եւ 1%-ը հիշում է իր արժանապատվության մասին։ Ում կողքին է պետք լինել։ Բնականաբար 1%-ի, որովհետեւ դա որակյալ 1% է, դա մաքրության եւ լույսի 1% է, ի հակադրություն կեղտի եւ խավարի 99%-ի։ Իսկ լույսը միշտ հաղթելու է ստվերին, խավարին։